Օրերս լուրն արագ տարածվեց, թե ուռուցքային հիվանդության վաղ և հստակ հայտնաբերման համար անհրաժեշտ նյութի արտադրությունը Հայաստանում արդեն մեկնարկել է, և այլ երկրներ մեկնելու կարիք արդեն չկա։ Ֆիզիկայի ինստիտուտի տարածքում գործող ռադիոիզոտոպների արտադրության կենտրոնի ցիկլոտրոն տեսակի արագացուցիչը սպասվածից երկար տարիներ անց գործարկվել է։ Այս լուրը համապատասխանում է իրականությանը, բայց որ շուտով այդ բարդ հետազոտությունները հնարավոր կլինի այստեղ իրականացնել, կենտրոնի մասնագետները պատասխանում են վերապահումով, դրա համար դեռ երկար ճանապարհ կանցնելու, ասում են, մի քանի փուլ, նաև անհրաժեշտ է մոտ 300 միլիոն դրամ օդափոխության համակարգը տեղարտադրությանն անհրաժեշտ որակի հասցնելու համար։ Ինչ է նշանակում ցիկլոտրոնի գործարկումը, դրա շնորհիվ արտադրվում է հատուկ նյութ, որը մի քանի փուլով վերամշակվելուց հետո երակից ներարկվելու է մարդուն, և որոշ ժամանակ անց պետ սկան հետազոտության արդյունքում հնարավոր կլինի բացահայտել ուռուցքային հիվանդություններն օրգանիզմում ամենավաղ փուլում և հստակ որոշել ուռուցքի որակը։ Բարձր ռադիացիոն ֆոն առաջացնող սարքն այս պահին անջատված է։ Մասնագետներն ասում են, հենց ռադիացիան հասնում է առավելագույնի, այն անջատվում է։ Ռիճկի ժամանակ դուք մոտավորապես նույն քանակի ռադիացիա եք ստանում։ Վստահեցրին, որ ռադիացիայի մակարդակը մեր նկարահանման պահին այնքան է, որքան կստանայինք ինքնաթիռով մեկ թռիչքի ժամանակ։ Որպեսզի տարածքը ռադիացիայի չենթարկվի, դեպի ցիկլոտրոն տանող ճանապարհը լաբիրինթային է, որովհետև ռադիացիայի ճառագայթներն ուղիղ են տարածվում, նաև պատերի հաստությունը մինչև 2 մետր, իսկ մարդկային գործոնն այստեղ մինիմալի է հասցված։ Սա ղեկավարման համակարգն է, ցիկլոտրոնը ղեկավարվում է ավտոմատ, գաղափարը կայանում է նրան, որ դրվում է հարստացված ջուր H2O, և ուրեմն ճառագայթվում է պրոտոնային փնջով, և առաջանում է այդ ռադիոակտիվ նյութը, ֆտոր-18-ը։ Ցիկլոտրոնի գործարկման արդյունքում ստացվող այդ կարևոր ֆտոր-18 նյութը, որը հատուկ սարքի մեջ մարդու օրգանիզմից ճառագայթներ է արտաբերում և ցույց տալիս, որ այդտեղում ուռուցք կա, շատ կարճ կյանք ունի։ Դրանով ստացված պրեպարատն ակտիվ է ընդամենը 108 ժամ, 108 ժամ անց այն արդեն կիսաակտիվ է, ինչը նշանակում է, որ այլ երկրից այս պրեպարատի ներկրումը բոլորովին էֆեկտիվ չէ։ Այդ պատճառով էլ այս հետազոտությունն անցնելու համար մարդիկ մինչև այժմ արտասահմանային մեկնում։ Կոչվում է հոտ լավ, այսինքն դաք լաբորատորիա, սարքի մեջ դրվում են այն բոլոր կոմպոնենտները, որոնք հետագայում խառնվելու են ֆտորի հետ, այդ նյութի հետ, և ստացվելու է մեր այն պրեպարատը, որը արդեն դառնում է պրոդուկտ։ Տարածքից դուրս գալուց հետո փորձեցինք հատուկ սարքի միջոցով համոզվել, որ մեր նկարահանող խումբը չի ճառագայթվել։ Չեմ ճառագայթվել։ Այս համակարգի գործարկումը նախատեսվել է կառավարության որոշմամբ 2009-2010 թվականներին։ Որոշման մեջ, ասում են մասնագետները, նշված է եղել, որ կենտրոնը նաև գիտական հետազոտությունների համար է։ Քանի որ կա սարք, որի վրա կարելի է միջուկային ռեակցիաներ անել, դրանով կարելի է մի շարք տարբեր իզոտոպների, որովհետև միջուկային բժշկության մեջ տարբեր հիվանդություններ ախտորոշելու համար տարբեր տեսակի իզոտոպներ են պետք, և դրանք շատ հարմար է, եթե տեղում են արտադրվում ըստ պահանջի։ Կենտրոնի լիարժեք գործարկման համար լիցենզիայի, սեփականության և կազմակերպչական խնդիրներ կան, որոնց լուծումներին կենտրոնի մասնագետները սպասում են, ասում են, կառավարության նախորդ նիստի ժամանակ խոստացել է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Ռուզաննա Վարդերեսյան, Արմեն Անդրեասյան, Լուրեր։